Բարև բոլորին, դուք գտնվում եք Creeper Չկալիքում եւ այսօրվա վիդեոում մենք խաղալու ենք Barsik Town։ Ժողովուրդ ջան, ես գտնվում եմ End-ում, σπավնի կողը, նու σπավնի պորտալի կողը։ Ես որոշել եմ, որ մեր տան տեղը պետք է էլ էդ փոխենք արդեն երրորդ անգամ, ու այս անգամ երևի արդեն վերջնական կփոխեմ, ու ես որոշել եմ σπավնի այս պորտալից դեպի իմ տուն սարքեմ լյոդով, նու անունը մոռացա, հա, սառուցով ճանապարհ, որպեսզի հեշտ գանք, նու կոնկրետ ես չէ, էլի Սանտան, որովհետև նու ինքը, ինչպես գիտեք, հեռախոսով է խաղում ու դժվար է նու կարող շարժվի բանանի, դրա համար նախ տունը մոտիկ եմ սարքել ու այս բանը պետք է մի սարքենք, այսքանը չի ես լիշտո, Ender Chest-ում էլի այսքան ունեմ, բայց չի հերիքելու, բայց դե ոչինչ, մենք կգնանք էլի կհավաքենք, հիմի մեզ պետք է միայն այսենց երկար գնանք դեպի մի 700 բլոկին կողմ կամ չգիտեմ ինչքան, նու այսենց մինչև ես այս բլոկները դնում եմ, դուք դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, որպեսզի շուտ հասնենք 350 բաժանորդ, հետո 400 ու տենց լիքը և փորձենք այս վիդեոյի տակ հավաքել 40 լայք։ Եկեք, նու այսի ուղիղ, սենց ուղիղ պրոստը չի գալու, այլ կլինի նու կողերից սիրունացնեմ, նու երևի սենց լոքշ աշխատանք ես կյանքումս չեմ արել, բայց դե այսենց մի հատ քանդում ենք, սխալ դրեցի, դե գժվա, ինչքան մնաց, հա, շատ քիչ, ընդամենը նու մի 700 բլոկ մնաց գնալու, ոչինչ։ Հույս ունեմ ճիշտ եմ սարքում ու կկարողանանք գանք, ուղիղ գանք ու չընկնենք, ինչ-որ բան չլինի։ Այսենց գալիս ենք։ Նաև հենց որտեղ հասնեմ, ձեզ ցույց կտամ մեր նոր բազան ու դեռ վեշերը ժիծելներին բանին չեմ բերել, բայց կբերեմ։ Նաև ես լիշտո, եթե անկեղծ ես այդ էլի մեր բազան կլինի Գրիբնոյ բիոմում, որովհետև նու ես Arts Games-ի ստրիմում տեսա առաջին անգամ, ես չգիտեի, որ տենց սիրուն կղզիներ ա լինում, ու որոշեցի ես էլ սարքեմ, այդ միտքը Arts Games-ից եմ վերցրել։ Նու, եկեք այսենց անենք, ես լիշտո արդեն էս մի օստրվում ես ոչ մի բան չեմ անելու, կլորացնելու չեմ, այլ պրոստը սիրուն տներ կողը բան կսարքեմ երևի, այ տենց։ Այսենց գնում ենք, արժի մի հատ երգ միացնելու, այդ երգի տակ սենց գնանք։ Что такое доброта? Что это такое простота? И увидеть нельзя, и нельзя потрогать. Доброта это когда? Доброта это тогда, когда все друг другу. Նու լավ, եկել եմ, ընդամենը 500 բլոկ մնաց, ընդամենը, նու, լավ, բայց այդ ճանապարհին ես լիշտո մի հատ էլ պորտալ ունեմ, որով կառույցից ստոլբեր կա, նու, անունը կոնկրետ չեմ հիշում, այս եսի ինչ, նու, в общем, դրանցից կա, տեղից կքանդեմ լիքը։ Друзья и летать все могут. Девочки и мальчики, сладкие как карамельки, а на них большие башмаки. Это барбарики, легкие как мотыльки, а на них большие башмаки. Это барбарики. Встал на ногу. Հələ ինչ հեռու ա, даже չանկերս չի բացում այդքան, 8-ի չի աշխատում, ես հեռախոսով եմ մաքսիմում երևի 16 չանկի տեղ ա աշխատում, բայց դե էլի որ երկար է, էլի էսի։ Մնաց ընդամենը երկու ստակ, շատ վատ ա։ Всё, Enderman։ Հիմի մեզ պետք ա գնալ են պորտալի մոտ, նու, ոնց որ թե այսենց ուղիղ գնամ, այդտեղ կհասնեմ, հա թե չէ, էնա, բայց էսի չեմ հիշում, էդի ա թե չէ, հիմի մի հատ մտնենք նայենք, վերևը բլոկ կա, կամ էսի իմ օստրով ա տանում դեպի, կամ, ա, չէ, իմ տուն չի, ահա, ճիշտ ա, էսի, ես էսի տեսել էի ճանապարհին, բայց խի ա տենց մոտիկ իմ ճանապարհին, ես չգիտեմ, ես ինչ ասեցի, գտա, всё, էսա, всё, գտա, հիմի հաստատ պետք ա համոզվենք էսի ա թե չէ, այնտեղ արդեն լյոդ հավաքենք, հա, всё, ճիշտ էլ եկել եմ, այ, էս կողմն էր ոնց, չէ, հենա, նու գիշեր ա, էլի տեն, որ ես երբ, վայ, լավ ա չընկա, այ, հիմի էսի պետք ա քանդենք արագ, Ես լիշտով շատ քիչ ա մնացել, ես ուրախ եմ։ Արագ սենց ենք, հա, մի մոտ պինգում ա, շատ վատ ա, որ պինգում ա, բայց այդպես ձենը։ Всё, ձենը իջացրինք, որ ձեզ չխանգարի։ Ես լիշտով, ժողովուրդ ջան, մոռացել էի ձեզ ասեմ, որ իմ ալիքում կա ռեկորդ, նու իմ առաջին վիդեոն, որ հասել է 1000 դիտում, նու հիմա էկրանին կտենաք, թե այդ որ վիդեոն է, ու շնորհակալ եմ բոլորից, ովքեր նայել են, լայքել են վիդեոներս այսքան ժամանակ։ Հիմա արագ էսի քանդում ենք։ Ես չգիտեմ մոտավոր ինչքան հավաքեմ, բայց նու էլի մի այդքան կհավաքենք։ Արա դզեց։ Եկեք հələ մի հատ սրանից տանք ինչ։ Արա! Դզեց։ Արա, էսի գիտեք ինքը ով ա։ Էն որ հələ մի րոպե, դե դու կորի, քանի չի մե, իզումրուդները սուր ա։ Արա, չասեք իզումրուդ չեմ վեկալ է։ Ա, ստեղ, ստեղ։ Ա, всё, դզեց։ Արա, ասենք, այդքան պորոխ ա ծախում մի իզումրուդով։ Նու ափսոս էսի կորում ա, եթե ես ճիշտ գիտեմ։ Եկեք մի հատ, մի փախի։ Всё։ Նու պլյուս 16 հատ պորոխ, բայց էլի լավ ա, քիչ ա, բայց շատ լավ ա։ Էսի լավ կլներ, որ պահպանվեր ստեղ, բայց դե ափսոս չենք կարող անենք։ Արագ մի հավաքում ենք։ Ես լիշտով սրան բիրկա եմ տվել իմ հին բազայում, կամ իրան սպանել են, կամ ինքն էր կորել, ես դրա համար մտածում եմ, թե ինքը պրոստը կորում ա, ոչ մի ձև չենք կարող իրան պահենք, ու դրա համար իմաստ չեմ գտնում, հմի տանջվեմ, տանեմ տուն, մի արագ քանդում ենք մի հատ։ Նու ոնց որ թե Art Games-ի տան պորտալի մոտ լիքը լյոտ կար, բայց դե լուչը ես հավաքեմ, մի հատ վերցնում ենք։ Օրս ինչ էր եղել։ Կարող ա հերիք լինի։ Նու ուզում եմ այնքան հավաքեմ, որ էլ հետ չգամ է։ Նու լավ, եկեք լուչը գնամ, հերիք ա ինձ թվում ա այսքանը, հույս ունեմ էլ հետ չեմ գա, արա, էսի հələ ստեղ ա։ Արա, յախ, ինչ ես վառում։ Всё, մենք գնացինք մեր գործերով։ Ոչխարներ, ձիեր։ Մնաց և ամենադժվարը, էդ էլ էնա, որ գտնենք բանը, ինչա, էդ լինիան, էդ ճանապարհը ավել ճիշտ հա։ Всё, էսա։ Վերջ, ճիշտ էլ եկանք։ Արա, այս Էնդերմենին ես պետք ա սպանեմ, լարիստը։ Արի, բայց կփախնի, է։ Արա, չեմ կպնում։ Կորավ։ Էդ է լավ դե։ Կայֆը վատ են ունեմ։ Նու լավ, մենք շարունակում ենք մեր գործը, բայց ո՞ւր կորավ է, ինձ հետաքրքիր ա։ Մնաց մի 100-ի կարգի, որը որ նու երկու ստակ բան ա անում, երկու ստակ սառույց հա։ Համ էլ օրտե, եթե ես ճիշտ հասկացա, նու մի հատ նկար էի տեսել, ոնց որ թե էս օրտեգանց բազայի նու պորտալն ա, համ էլ իրանց է օգուտ տալիս, եթե իհարկե իրանք էլիտրով են օգտվում, չնայած սրա իմաստը չգիտեմ, բայց դե, եկեք մի հատ էսենց ենք անում, ու շատ քիչ մնաց, այ էն կողմերն ա իմ բազան։ Ой, какая красота, լնդե։ Իհարկե դրա սիրունը չգիտեմ որն ա, բայց վերջապես հասնում ենք, էս ինչ երկար էր։ Աշկի սրա կողերս կի բան չսարքեմ, է։ Արժի մի հատ ձև կա ոնց որ թե, որ պրям ինքը ուղիղ գնում ա, էլ անկապ բան չանենք կողերը։ Տենց ուղիղ գնա, բայց եկեք մի հատ լը հասնենք մինչև վերջ։ Համ էլ ես ձեզ ցույց կտամ իմ բազան, շատ քիչ մնաց, դավայ, դավայ, գնա, գնա, գալիս ենք, արժի մի հատ գալ ստեղ։ Այստեղից մի հատ այսենց ենք անում, 1, 2, ու այսենց բերում ենք, նու չէ, ավելի լավ է, այսենց մի քիչ քանդենք, նու վсё, հիմի պետք է նրա հետ հավասարացնենք, ուղիղ բերենք, լոդը շատ լավ է, դաժե ավել էր, որ դզեց, я украду. Тебя украду. Всё, давай, հասավ։ Վերջ դնում ենք վերջին բլոկը։ Դզեց։ Հիմի ինչ ենք անում։ Ну давайте եկեք գնամ իմ տունը նախ ցույց տամ, ինչ որը։ Որ դու որտուց հայտնվար։ Համ էլ մեզ պետք է մի բան որոշել, որ սրանք չգան այս բլոկների վրա։ Всё, դզեց։ Կոժա մեկ էլ սվինայի բան։ Ասենք ամեն ինչ խառնում եմ։ Սվինայի ուտելիք, в общем, միս, հա։ Այսենց գալիս ենք ու դադամ, վերստակ։ Տեսեք ինչ սիրուն վերստակ է։ Ну լավ, կատակը մի կողմ, ասենք այսենց մի հատ լավ օստրով է, ну ոչ մեծ, ոչ փոքր, էսի արժի պրոստը հավասարեցնել, որովհետև ստեղ մեկ իջնում է ներքև, մեկ վերև։ Ես հավես չունեմ էլ այդ այնքան մեծ կլոր անեմ, որովհետև չգիտեմ ինչ էլ այդքան հավես չկա, ստեղ սենց վեշեր անկապ։ Ես երբ որ եկա այս պորտալով, նու հայտնվեցի այնտեղ մի հատ ներքևը շախտա կար, շատ մեծ շախտա էր, այդտեղ հայտնվեցի ու իմ защита 4 բրոնյավ համարյա ինձ սպանում էին։ Իհարկե ես ամենաշատը վախենում եմ փոքր զոմբից, ու այնտեղ կար մեծից բրոնյավ բան, զոմբի, այդ փոքր զոմբի, մեկ էլ զալատոյ։ Ես դաժե հավատում եմ, որ դրանց մեջ մի հատ նեզերիտ էլ կլներ, բայց դե չէ, չկար, բախտս բերեց, թե չէ ինձ հմի սպանել էր, ասենք վրես 2 խպ էին թողել, զոռով փախնելով եկա դուրս եկա մի ձև, այն պորտալը քանդեցի ու հելա ստեղ։ Էս էլ դրել եմ, որ ինչ որ մեկը մտներ տենար ստեղ։ Սենց բան կա, էլ բան չաներ, չկպներ էս օստրովին, в общем, նու ինձանով եմ էլի արել։ Հմի այս սենց նու օստրովը ինձ էս ինձ թվում է ավելի շատ է դուր գալի, որովհետև հասարակ բան է, որ ինքը գեներացվել է, նու կոնկրետ ռանդոմ է գեներացվել ստեղ, ու սենց սիրուն է դառել, ինձ թվում է էսի ավելի լավ է, քան ձեռով սարքած նենց կլորը։ Նաև լավ է, որ 700 բլոկ ա ընդամենը հեռավորությունը սպավնից, նու կողերը ես չգիտեմ, որոշում եմ տարբեր բաներ սարքել, ստեղ նույնիսկ չի թվում, որ ինչ-որ բան կդառնա, դրա համար, ասենք, կողերով սենց տանելու եմ սիրուն, այնտեղ սարքեմ այդտենց։ Դեռ որոշում եմ ժիծելները թե որտեղ արժի դնել, նու որ բերեմ։ Նաև իմ բախտը շատ ա բերել, որ ես սենց շուտ-շուտ տեղափոխվում եմ, իմ բախտը բերել ա, որ լոտկաներն ավելացրել, որոնց մեջ կա սունդուկ, այդ սունդուկների մեջ եմ գցելու ձիով կամ ուղտով նու կբերեմ, պլյուս ժիծելներն ամեքին մեկի մեջ կգցեմ, այնտեղ շատ լավ ժիծելներ ունեմ, այդ դրանք պարտադիր պետք ա բերեմ։ Ես իմ մարկետն էլ եմ փոխելու, որովհետև սպավնի գույների հետ չի բռնում, ու դրա համար ոչ մի գործ չեմ արել, եկեք հիմա հələ մի հատ լոտկա վերցնեմ, նո ես գիտեմ շուռ եմ գալու, բայց հələ մի հատ սենց ենք անում, մի հատ լոտկա առնենք, F, ես չեմ ասում, առնենք, նու վերստակից լոտկա առանք, շատ հզոր, էս սրանք մի հատ գցում ենք ստեղ, նու, եկեք էսի վերցնենք, այս սրանք էլ ստեղ, նու, всё, բրցը, մի գնանք մի հատ սպավն, ցույց տամ ինչեր ա փոխվել, այնտեղ մի հատ շատ մեծ լավ բան են սարքում, են որ ինձ շատ ա դզել էդ, եկեք գնամ ձեզ էլ ցույց տամ, արա, հա, լոտկան սարքեցի, всё, էս մի ոնց են, նու չէ, եկեք գնամ այն կողմից լուտ չդնեմ, ու պետք ա ինչ-որ ձև ուղիղ են որ դնում են, ես այդ ձևը չգիտեմ, այսենց, ու քշում ենք, հələ давайте, դենանք ինչ կլինի, նու չէ, այստեղ շուռ եմ գալու, նայեք, կողի եմ գնում, բայց դզեց էլ նայեք, էս ինչ արագ է, արա դզեց, այն որ եթե կողերը սաղ լավ սարքենք, ուղիղ բան անենք, հաստատ սաղ լավ կլինի, նու давайте սենց քշելով գնում ենք, առաջին ես եմ փորձարկում նու իհարկե, ու քանի բլոկ մնաց, շատ քիչ, ասենք, էս եթե ես ճիշտ սարքեմ ուղիղ գնա, ընդամենը մի քանի վայրկյանում, նու մի 30 վայրկյանում մինուս պլյուս կհասնի տեղ, օրը դրիֆտ, սենց դրիֆտ անելով բանով գալիս ենք, նու դա օրը սովքեր են, Հələ, էй դե, այս երեխուն չեմ սպանելու։ Ախպեր, մեռի։ Արա իմ մոտ պինգել է։ Всё, մեղք ա էսի։ Մեղք ա, իրան չեմ սպանի։ Всё, եկա։ Մի հատ չանկերը բարձրացնում ենք ու էն էլ պորտալը։ Արա, բայց պետք է էլի սրանցից վերցրել։ Ну, օքեյ, եկեք ստեղ արժի մի հատ հետաքրքիր բան սարքել, ну, նախ սենց ենք անում, էսի դնում ենք ստեղ, հետո այսենց բլոկներ ենք սարքում, տաբլիցաներ, տաբլիչկեք, ուրա։ 3 հատ, всё, այսենց ու բերում ենք այստեղ սենց բան ենք դնում։ Նախ, ոնց էին անում, մի հատ իջնում ենք ներքև, այսենց, մինուս ենք դնում, որ էս կողմ կան էլի։ Հույս ունեմ երևում ա։ Ну, չէ, լավ չի երևում, так что արժի։ Մի հատ այսենց, այսենց սլակ, ոնց են սարքում սլակը, օգնեք ինձ, давайте մի հատ այստեղ սենց, մի հատ այս սրանց տեղ սենց, ну всё, այսենց բան դառավ, հմի մեզ պետք է այստեղից այսենց ենք բերում, ու всё, արդեն կիմանամ, որ են կողմ ա պետք գնալ, ну հմի մոտս նորմալ բլոկ չկա, դրա համար սենց արեցի, ну ոչինչ կջոգեն, հետո էս էսի կփոխեմ իհարկե, սիրուն չի, որովհետև, բայց պրոստը սենց ելնի, որ իմանան էլի, եթե գան, հմի գնում ենք սպավել։ Ես լիշտո 42 օպիտ ունեմ, անցած վիդեոն ոնց որ թե դառա 40, բայց դու քանի որ շատ չեմ խաղացել, օրը արդեն այսքան սարքել են, դզեց, այսօր ասենք ոնց որ թե մի 3 բլոկ էր բարձր թե ինչ, օրը դզեց, ասենք, օրը չկա սենց բան, ռեստորանը դզեց են, որ էս ինչ սիրուն ա։ Այսօր ոնց որ թե մենակ են ներքևը մի մասն էր սարքած, այսքան շատ բարձր չէր, նու էս էլ իմ, ասենք, հələ մի հատ համեմատեք էլի, այսենց գալիս ենք ստեղ, մի հատ մեծ զդանի ու ներքևը փոքր իմ սենց ռոզվի բանը, տնակը են, որ դաժե էսի խանութ չի, տնակ ա, բայց ես ստեղ սարքելու եմ մի հատ շատ ուժեղ բան, որոշել եմ սարքեմ արդեն ուժեղ խանութ, մարկետ, կարմիր ու սպիտակ գույներով, նու բանից, բետոնով կլինի էդ։ Նու եկեք հիմի մոտս կրավատ չկա է, հələ խանութը փակ ա, հələ գնացեք։ Всё, մի հատ հելնում ենք դուրս, հել, այսենց թռնենք ստեղից, ու ասենք նայեք ինչ սիրուն ա սպավնը, դաժե են որ սենց քանդված վիճակում, չէ, արա չէ, sorry, եկեք դզենք, արա լավ, էս ինչ արեմ, էսի ոնց էր, երկու, արա դե լավ էլի, всё, սրանք կարացա սպանեմ, արա շատ քիչ է բլոկները, էս խի չի թռնում, всё, թռանք հələ, հələ սարքեմ մի հատ, փինեցի, որովհետև սքան տանջում էր սարքել են, ես փինեցի, արա չի հերիքում, վախ, լավ էլի։ Նու եկեք սկրին անեմ, ցույց կտամ, կասեմ, ստեղը պատահական գմփաց, արա մինուս կլավիատուրա եղավ։ Եկեք լավ լուրջ, ստեղից գնամ, քանի էս ստանին չեմ ջարդե ընդհանուր ֆուլ։ Օպա, կրավատ կարա չէ լավ է, գալու են տրաքացնեն, ինձ պետք չի։ Էսի ուրեմն սենց սիրուն սարքել են արդեն, դզում ա, ու մեկ էլ այստեղ դատարանն ա ոնց որ թե էս, ստեղ էլ Դարսիկի տունն ա։ Եկեք հələ մի հատ մտնենք ստեղ, ներսը արդեն սարքել են, էսի դատարանն ա, ստեղ Դարքսակը գալիս կանգնում ա, տենց դատը անցկացնում, նու դեռևս են Ender Dragon, դրակոնի ձևի դատն ա եղել դեռևս, ու հիմա սպասում ենք կոլիզեի սարքեն, որ PvP անեն, ու տեսեք այս սենց հետաքրքիր բան ա սարքած ստեղ, էս ես չէի նկատել դաժե, ես մենակ ներքևն եմ եղել, դզեց։ Նո ստեղ տելևիզոր կա դրա։ Ժողովուրդ ջան, եթե հավանեցիք վիդեոն, դրեք լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, ես էլ նստեմ մի քիչ տելևիզոր նայեմ, հոգնած եմ էլ, այդքան գործ արեցի։ Դե ինչ, հաջողություն։